Կոնստիտուցիան կամ այսինքն միտումնավոր հանձնաժողովության պարտականությունը, որ ասում են պարտադիր պետք է ներկայացնեն, որ դուք հասկանաք ինչի պահանջները, դա դրանով արդեն երկրորդ ամիսն է համապատասխան բողոքը ձեր սեղանին է, ուստի դուք պետք է ուրիմացած լինեք, թե դրա պահանջները որն են, անկախ այն հանգամանքից թե այն պահանջները որն են, բողոքում ներկայացված են այդ պահանջները եւ ներկայացված են նախագահության մարմնի պարտականության մասին, որ են Դրանցով մենք դատականից պետք է չանենք, հա, ես բողոքի կաբինետում կարդալ եմ, այ որոշում եմ։ Դուք ասում եք, տեսնեք ինչ եք ուզում, որ նախագահության մարմնի պարտադրեք, այսինքն դեռ չգիտեք ինչ եք ուզում։ Ոչ։ Գիտեմ այնքանով, որքանով ձեր բողոքով եք ներկայացել, բայց դուք այնքան բան եք բողոքից դուրս ասում, բայց չլսեմ տեսնեմ ինչ։ Հիմա բողոքով ներկայացված ինքերը, որ ներկայացված է նախագահության մարմնի դատախազին, հա, դրա շրջանակներում նրա պարտականությունները, պարտավորությունները պետք է կիրառվի։ Դուք ինձ հարց Ես ոչ թե ձեզ եմ հարցը տալի։ Որը պայմանավորում ենք հետևյալ կերպ, լսեք, կա դատավարական կարգ, եթե դուք չեք պահպանում դատավարական կարգը եւ չեք ենթարկվելու նախագահ դատավորի կարգադրությունները, ես սկսեմ ասել արդեն, ես շատ համբերատար եմ, շատ դժվար է համբերությունը չարաշել, ասեմ կանա։ Ուրեմն ես ընդհանրապես կանցնեմ դատական սանկցիաների, քանի որ դուք ըստ էության հրաժարվում եք բողոքների։ Լսեք, խոսում եք, դուք խոսում եք, ես հարգարից լսում եմ։ Հրաժարվում եք, չեք ներկայացնում, ուրիշ բաներ եք խոսում, իմ ասածներից շեղում եք ինչ-որ ուրիշ բաներ եք ասում։ Դատավորը պարտավոր է եւ օրենքով նախատեսված է, որ պետք է նիստը նախագահի եւ ղեկավարի, այսինքն դա որոշակի ընթացակարգ։ Բողոքավորը ներկայացնում իր փաստարկները, դատանը հարցեր է տալիս հետևի հարցեր, քննարկում է կողմի ներկայություն ապահովելու չապահովելու հարցը, եթե դատարանը գալիս է այն եզրանման, որ կոնկրետ երկուալուծություններով դուրսանված կարգով պետք է պատասխանողները օրինակի համար ներկայացնեն, այս գործը չեմ ասում ընդհանրապես, որոշում է կայացնում, որ այդ մարդիկ ներկայացնում են եւ ներկայացնեն նոր դրանից հետո համապատասխան նյութեր, այսինքն ներկայացնելու պայմաններ, կամ եթե նյութերը լինում անհրաժեշտ նոր պահանջում։ Հիմա դուք չեք թողում, որպեսզի բողոքի քննությունը նորմալ ընթանա, որը դատարանը գնահատում է ձեր դատավարական իրավունքների չարաշահում եւ ես ձեզ զգուշացնում եմ, եթե դուք շարունակեք չենթարկվել քին կարգադրություններին, ես կանցնեմ դատական սանկցիաների։ Նախազգուշացում, դուք գանք մինչև հարվածադրում եւ դատական լիստերի դավիճից հեռացում։ Հեռացվելու ձեր պայմաններում գործի քննությունը շարունակում ձեր բացակայությունը։ Հարգելի պարոն Սիմոնյան, առաջարկում ներկայացնել ձեր բողոքը, որպեսզի հասկանաք ինչ եք ուզում։ Խնդրեմ լսում ձեզ։ Մի ուղում եւ ես անցնեմ կոնկրետ բողոքի ներկայացմանը։ Հարգելի դատները, խոսքը այն բանի մասին չի, թե դրա մարմնի ներկայացումը պարտադիր կլինի ապահովել, թե պարտադիր չի լինի ապահովել, խոսքը դրա մասին չի։ Խոսքը այն բանի մասին է, որ օրենքով սահմանված դատավարական օրենքի 254-րդ մասում նախատեսված է, որ նախագահության մարմինը պարտավոր է դատարանին ներկայացնել գործի վերաբերյալ նյութեր, ճիշտ է թե ոչ։ Ես օրենքն եմ պարզապես ցույց Ոչ, ճիշտ չէ։ Ասեմ ինչ ճիշտ։ Ասեք։ Դուք չեք կարող ներկայացնել։ Ես գիտեմ դուք ինչ եք ասում, 4-րդ մասը սահմանում է։ Բողոքը դատավորի կողմից միանձնյալ քննվում է ստանդարտ պահից բայց տեղակ պահելով դիմողին բարոք իրականացնող մարմին։ Դիմողի կամ բարոք իրականացնող մարմնի չներկայանում չի խոչընդոտում բողոքը քննելուն, սակայն դատավորը կարող է պարտադիր համարել նշված անձանց ներկայությունը։ Բարոք իրականացնող մարմինը պարտավոր է դատարան ներկայացնել բողոքի վերաբերյալ նյութեր։ Բողոքի վերաբերյալ այն դեպքում, օրենքի տրամաբանությունից դուրս, եթե դատարան անհրաժեշտ կհամարի այդ նյութերը ստանալու։ Դա որտեղ է գրած։ Դա օրենքի տրամաբանությունն է։ Օրենքի տրամաբանության մեջ տված է այլ տարբեր։ Ես այլ ասելիք չունեմ ձեր բողոքը։ Ես ձեզ չեմ պատրաստում իրավական բողոքի։ Այլասերում եք դրանով։ Հարգելի ներկայացնում եք բողոքը թե ոչ։ Ես ներկայացնում եմ նաև դատարանը պահանջում է, որպեսզի դուք ձեր բողոքը ներկայացնեք։ Հարգելի դատարան, օրենքը չունեք բողոք ներկայացնել։ Այսինքն դուք ինձ գցում եք այն տուփիկային սիտուացիայի մեջ, որ այսինքն տվյալ բողոքը Հարգելիս բողոքը ներկայացեք, որոշեք կանչեք թե չէ։ Հարգելի դատարան, հետևից եք։ ես ուրիշ բան եմ խոսում եմ։ Ես խոսում եմ օրենքի պահանջի մասին։ Դուք պարտավոր եք օրենքը կիրառեք, թե ոչ։ Ես պարտավոր եմ դատական նիստը առաջին հերթին նախագահեմ եւ ղեկավարեմ, պահանջում եմ բողոքը ներկայացեք։ Ներկայացեք, հետո կորոշենք նյութ են պահանջում, մարդ են կանչում, չեք հետևից։ Այսինքն ես նա հետևից։ Վերջից եք գալիս։ Գոյություն չունեցող անձնավորության հետևից գալիս, վերջից մի։ Ես սկզբից եմ գալիս։ Մենք դուք տվյալ գործ որ բարի ընդունել եք օրենքի շրջանակներում եք ճիշտ եմ ընդունել։ Ես պարզապես օրենքի տառ եմ սիրում։ Ես արդեն ասում եմ դատական սանկցիաների եւ հարգելի պարոն Սիմոնյան, դատական նիստի կարգը անգարելու, չարաշահելու, Այսինքն օրենքի պահանջ է, եթե օրենքի պահանջ
Երկու ծայրաները ես հիշեցնում որ սնայել, այսինքն դրան համակարգի չէ դու ես դատականից, ես բողոքը կրնեմ, ես չեմ հասնում։ Խանգար գործը, այո։ Չեք ուզում ձեր բողոքը կրնեմ։ Ես գործը հարգելի դատարան, ներողություն, դուք ինձ թույլ չեք տալիս։ Ես ձեզ ներկայացնեմ այն օրենքի բանը, որ դուք նաև որպես դատական համակարգ պարտավոր եք ներկայացնել։ Օրենքը գրված է, դուք էլ կարող եք կարդալ, ես էլ իրենք։ Ի՞նչը կարդալ։ Օրենքը հետո այո, բայց պարտավոր եք կիրառել։ Խոսքը դրա մասին է։ Դուք խեղված տեսքով դուք տվեցիք օրենքը։ Ես հեսա կներկայացնեմ, խոսքը դրա մասին չի, բայց պարտապես դուք ինքները օրենքը խեղում եք։ Շատ լավ, ընդունվեց ձեր։ Այո, ես հարցնում եմ հարցին։ Եթե ընդունում եք դա միտումնավոր է, չէ, հայտարարությունը ընդունվեց, ես չասեցի դա ճիշտ է կամ սխալ։ Խնդրեմ, լսում եմ։ Բայց ինքը տալիս դες բացառում միջնորդություն ներկայացրեցի։ Ես եմ թողեցի առանցքնության, որտեղ դու ինքով։ Նույն ինքով, այո։ Ներկայացրեք դու։ Դա նաև վնասարարության հոդվածն է, գիտեք չէ։ Այն բողոք ներկայացնեք, թե դատարանը բողոքի քննությունը հայտարարի առնված։ Ես հեսա ներկայացնեմ, բայց սա նաև ձեր կողմից հաստատի վնասարարություն է պետական համակարգերի Ինչ վնասարարություն։ Որովհետև դատարանի նկատմամբ մանրաժանից վերաբերվում եք դրսևորում, ինչ բարեր եք ձեզ։ Ուրեմն ես դրսևորում եմ այն հանգամանքը, որ օրենքով սահմանված պարտականությունն ու պարտավորությունը դատարան հրավիրում է իրականացնել։ Եթե դուք դա վնասարար եք անում։ Ձեր գործողությունները։ Ինչով է վնասարար։ Այն գործողությունները, որովհետև դուք այսօրվա վրա օրենքը խեղում եք, այսինքն օրենքի դրույթը սխալ եք ներկայացնում։ Օրենքով սահմանված է, ներողություն կարդամ լսեք, հա։ Բողոքը դատարանի անգիր գիտեմ մի բան։ Բայց եթե դուք անգիր գիտեք, ո՞նց եք ասում, գիտեք ինչ կա դրա դու գործը այո եք մեկնաբանում։ Իսկ մի բան էլ ասեմ, ներողություն մի բան էլ ասեմ, բառը ձեզ մոտ է գտնվում։ Ես ձեր հարցերին պարտավոր չեմ պատասխանել, եւ չեմ էլ պատասխանելու։ Դուք ինձ պարտավոր եք։ Այստեղ մամուլի ասում չի որ հաստատ ես։ Մամուլի ասումից մասի չի խոսում, ես հարց եմ ուզում հասկանալ։ Օգտաբեր Ռոբերտ Սիմոնյան դատարանը ձեզ եւս մեկ անգամ հայտարարում են նախազգուշացում, դատավորի օրինական պահանջները չկատարելու եւ դատավարական ընթացքը չպահպանելու ձեր դատավարական լիազորությունները չարաշահելու համար։ Վերջին անգամ եմ ասում, եթե չեք ներկայացնում ձեր բողոքը, դատարանը կազմակերպի դատական սանկցիա։ Երևի, ոչ թե երևի, օրենքի շրջանակներում այլ կերպ է։ Եվ ասած նաև Սկզբից չէ, ընդհատված տեղից, որտեղից որ անցած դատականիստը կանոնեցի, ահագին արդեն հրապարակելի է։ Բայց չեմ նշել, թե որտեղից է։ Ես գիտեմ հարազատ։ Նորից չի ներկայացնում։ Նորի մասի չի խոսում։ Կիսատա չեմ մնացել։ Այո։ Ես կիսատներից խնդրեմ շարունակել։ Ուստի ոչ օրինական միջազգային հանցագործների, թուրք գործակալների, Խալիլյան Լենգուշի, դա չեմ պարտասել, Ռոբերտ Քոչարյանի, Ռաուլ Սեյդօղլու, Ս. Սարգսյանի, Սերժիկ Նարիմանովի, Պարագայում ոչ մի օրինական համակարգ գոյություն չունի և չի կարող ունենալ։ Ուստի ցանկացած բջջի որոշում, պայմանագիր, ընդունած, կայացած, ընտրություն այս ռեժիմի կողմից անօրինական անվավել է առողջին։ 24 դուների 2012 թվականի առանց վերնշված պատասխանողների, նախագահների, ոչնչատների, Պետրոսյանի, Սարգսյանի, Ռաուլ Սեյդօղլու, Սերժիկ Նարիմանովի, Խալիլյան Լենգուշի, դատախազի ոստիկանապետի, ահազատնօրենի, հատուկ վիճական ծառայության հիմնած ներկայացուցիչների մասնակցությամբ քննեցին բողոքը և անօրինական հիմնադրեցան։ Գտնում եմ, որ դատարանի որոշումը չի գովում օրենքից, այն հակասում է սահմանադրության առաջ, երկրորդ, երրորդ, 5-րդ, 6-րդ, 8-րդ, 9-րդ, 11-րդ, 11-րդ, 14-ի, 15-ի, 16-ի, 17-ի, 18-ի, 19-ի, 10, 21, 24, 26, 27, 27.1, 41, 42.1, 47, 91, 92 հարյուր հոդվածների, 3.1, 4 կետերով 101 հոդվածի 7-րդ և 9-րդ կետերով Եվրոպայի մարդու իրավունքների կոմիսիայի հռոմ 04-11-1950 թվական առաջ, երկրորդ, երրորդ, չորրորդ, 5-րդ, 6-րդ, 8-րդ, 9-րդ, 10, 11, 13, 14, 15, 17 հոդվածների և լրացուցիչ արձանագրության պարես 20 52 թվականի ինչպես նաև դերակատարական մի շարք օրենքների,
Գործի միջդատական պատմությունը, իրավական հիմնավորում, Հայաստանի Հանրապետության ընտրական օրենսգրքի հոդված 80, նախագահի տեխնացուի ընտրական գրավը, Հանրապետության նախագահի տեխնացու առաջադրված քաղաքացիները Հայաստանի Հանրապետության կենտրոնական բանկում բացված կենտրոնական ընտրական հանձնաժողովի աշխարհամարին վճարում են ընտրական գրավ Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ սահմանված աշխարհային նվազագույն աշխատավարձի, այսօր նվազագույն աշխատավարձ 8,000 ապատի չափով։ Ընտրության արդյունքում վաղ դեպքերի թվի 5 կամ 5-ից ավել տոկոս կամ վերակարգ դեպքերը ստանալու դեպքերում ընտրական գրավի գումարը վերադարձում է տեխնացուին։ Իսկ ընտրական գրավը նախընտրական հիմնադրամից վճարված լինելու դեպքում նախընտրական հիմնադրամ ընտրությունների արդյունքներն ամփոփելուց հետո 60 ընթացքում Հանրապետության նախագահի տեխնացու առաջադրված քաղաքացու կողմի միջև որպես տեխնացու գրանցվելն ինքնաբացառքի մասին դյուն ներկայացնելու դեպքում ընտրական գրավի գումարը վերադարձում է։ Իսկ ընտրական գրավի գումարը նախընտրական հիմնադրամից վճարված լինելու դեպքում փոխանցում է քաղաքացու նախընտրական հիմնադրամին։ Ավել քվեատերտիկների թվի 5%-ից պակաս ով քվեատերտիկները ստանալու դեպքում տեխնացու ընտրական գրավի գումարը փոխանցում է պետական բյուջեին։ Ընտրությունն համապետ կամ շքայացած ճանաչելու դեպքում ընտրական գրավի գումարը վերադարձում է։ Քրեական օրենսգրքի 143 հոդված քաղաքացիների եւ հավասարությունը խախտելը մարդու եւ քաղաքացու իրավունքներն ու ազատությունները ուղղակի կամ անուղղակի խախտելը կապված անձի ազգությունից, ռասայից, սեռնից, դավանանքից, քաղաքական կամ այլ հայացքների, սոցիալական ծագումից, բուրկային կամ այլ բնույթներից, որը վնաս է պատճառել անձի օրինական շահերի։ Նույն արարքները կատարվել է պաշտոնական դիրքը օգտագործելով պատժում են զուգանքորը բազային աշխատված 200-400 պատի չափով, ազատազրկման 2-ից 5 տարի ժամկետում։ Քրեական օրենսգրքի 149 հոդված տվյալ հոդվածը ներկայացնելուց ես պարզապես չեմ ուզում ամենի մանրակրկիտ անդրադարձ կատարել, քանի որ իբր քրեական օրենսգրքի լիարժեք իրավիճակում է, ուստի տվյալ օրենքով հաստատված է նաև քաղաքացիների, ինչպես նաև ժողովրդավարություն ասելու կոչեցյալ կատեգորիա, որովհետև եթե հասարակ քաղաքացին չունի համապատասխան նախգումար, ապա տվյալ գումարը նա հնարավորություն չունի վճարել։ Այսինքն ակտերից կոչնդոտ է հանդիսանում տվյալ համակարգի կողմից, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացին, որը չունի համապատասխան սոցիալական պայմաններ, ուստի նաև չի կարող մասնակցություն ունենալ նախագահական ընտրություններին։ Ինչպես նաև սա դրում է արդեն խտրականություն, որը ըստ էության սարաճուղի հանցագործություն է։ Քրեական օրենսգրքի 149 հոդված ընտրական իրավունքի իրականացման, ընտրական հանձնաժողովների աշխատանքների կամ ընտրությանը մասնակցող անձանց լիազորությունների իրականացմանը կոչնդոտել է։ Հաստատի տվյալ ժամանակը հատվածում նաև կոչնդոտվել է իր իրավունքները, որով իսկ տվյալ օրենքով քրեական օրենսգրքի 140 հոդված նախատեսված է նաև պատիժ։ Քաղաքացու ընտրական կամ հանրակրվեի իրավունքի ազատ իրականացմանը կամ ընտրական կամ հանրակրվեի հանձնաժողովի աշխատանքին կոչնդոտել, ինչպես նաև ընտրական կամ հանրակրվեի հանձնաժողովի կամ նախաձեռնող խմբի անդամի տեխնացուի կամ նրա վստահված անձի դիտորդի զանգվածային լրատվության միջոցի ներկայացի կուսակցության լիազորված անձի լիազորությունների իրականացմանը կոչնդոտել։ Կատարվել է պաշտոնական դիրք օգտագործելով, կատարվել է մյուս անձանց կողմից, պատժում են ազատազրկման 2-ից 5 տարի ժամկետում։ Տվյալ հանցագործության խոհ ևս ոչ մի անձ, որը ձևով չի պատժվել, որի վերաբերյալ նախաքննության մարմնի կոչեցյալը դատախազություն, ազգային անվտանգություն, արտաքննչական պարտավորին գործ արել, որը բարեկույն իմաստով պարտավորել է թաքցվել է։
եւ դրա հիման վրա համապատասխան սահմանադրության եւ օրենքների պետք է կիրառել, կատարել այն պարտականությունները, որը սահմանված է օրենքով եւ սահմանադրությամբ, կատարելու դեպքում բնականաբար համակարգերի վերահսկողությունը իրականացնի նախագահի կողմից։ Եթե տվյալ համակարգերի ներկայացումները անմեղսունակ են կամ այդքան գիտելիքներ չունեն, որ կարողանան դրույթը հասկանան, էությունը հասկանան, ուստի սա պարզապես ոչ լիարժեք համապատասխան մարդիկ են, որոնք զբաղեցնում են տվյալ պաշտոնները, կամ հանցագործներ, որոնք միգրունավոր պետական համակարգերը կամվելով վերացնում են մեր ամրագրված սահմանադրության ինքնիշխանությունը, իրավական պետությունը, սոցիալական պետությունը, ժողովրդավարությունը, ինչպես նաև որ կարևոր հանգամանք այն է, որ մարդը որպես բարձրագույն արժեք նրա իրավունքները պետք է պաշտպանել, ինչպես նաև դա միջազգային նորմերով ամրագրված նորմեր ու պահանջներ են, որի պարտականությունը ստանձնել է նաև Հայաստանը, ինչպես նաև այս կամակիկները զուգավրա, որ զբաղեցնում են Հայաստանի Հանրապետության պաշտոնները եւ հաստատի քանդում հայկական պետական համակարգերը։ Քրեական 226 ուղղված ազգային ռասայական քրեական օրենսգրքի 226 ուղղված ազգային ռասայական կառավարական ճշտաման կառուցել է ազգային ռասայական կառավարական ճշտաման կառուցել ռասայական առողջապահություն նվազեցնելու ուղղված գործողությունները իրավաբանորական լրատվության միջոցների օգտագործելով պաշտոնական դիրքը օգտագործելով կազմակերպված խմբի կողմից պատժում են ազատազրկման 3-ից 6 տարի ժամկետով պետական դավաճանությունը ճշտամու կողմացնելը լրտեսությունը օտարերկրյա պետությանական օտարերկրյա կազմակերպությանական դրանց ներկայացուցիչներին պետական գաղտնիք հանձնելը կամ ճշտամական գործունեություն իրականացնելու համար այլ օգնություն ցույց տալը, որը կատարվել է Հայաստանի Հանրապետության քաղաքացին իգնաց Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության, տարածքային անդերմխորության կամ արտաքին անվտանգության պատժում ազատազրկման 10-ից 15 տարի ժամկետով գույքի բռնագրում կամ առանց դրա։ Սա ժամանակահատվածում կոնկրետ կատարված է հանցագործության պետության դեմ, որի շրջանակներում վերացնելով մեր գլխավոր օրենքները սահմանադրությունը, ինքնիշխանությունը, որով իսկ արտենից վնասվել է ոչ միայն պետության համակարգի արտաքին թշնամիների կողմից, նաև միջազգային կառույցների, նաև այլ պետությունների կողմից ինքնիշխանություն կատեգորիան տվյալ ընտրության ժամանակահատվածում ներկայացնում է այլ պետությունների սահմանադրությունը, որով ամրագրված է, որի պրտեքի գրավ հասկացությունը, այսինքն այլ պետություններում գրավը ընդունելի է այլ տարբերակներում։ Այսինքն, եթե մենք գլխավոր օրենքը ամրագրված սահմանադրության որևիցե գրավի հասկացություն չկա, այսինքն դեռ նշված չի, որ գիտեք ինչ կա, պետք է տվյալ նախագահի տեխնացում 8 միլիոն գրավի կատեգորիան նշվի եւ պարտադիր է լուծվելու, ըստեղ դարձել է ընտրական օրենսգիրքը առաջնային, իսկ սահմանադրությունը երկրորդական։ Իսկ մենք գիտենք, քանի որ գլխավոր օրենքը դա սահմանադրությունն է, բոլոր օրենքները պետք է բխեն սահմանադրության հիմքերից, այլ ոչ թե ընտրական օրենսգիրքը դարձնել առաջնային կետ, իսկ սահմանադրությունը երկրորդ, այսպես խորադասել են սահմանադրությունը մեր ընտրական օրենսգրքի, ինչպես նաև այլ պետությունների սահմանադրությունները վերելով համեմատելով մեր սահմանադրության հետ ինքնիշխանություն, այսինքն մենք դառնում ենք ինչ-որ որոշակի պետության փոխով կամ ինչ-որ կցված տարածաշրջան, որի սահմանադրությունը երկրորդացնում են, ստորադասում են այլ պետության սահմանադրությանը։ Սա պետական դավաճանություն է, որի գլխավոր նաև հանցագործը համարվում է Սերժիկ Նարիմանովը, որը բռնազավթել է նախագահի պաշտոնը, որը նշանակված է դրսից, նաև իրականում չի ընտրվել եւ որևիցե իրավունք էլ չունի տվյալ ժամանակահատվածում պաշտոնավարել։ Անցնեմ մյուս հոդված քրեական օրենսգրքի 200 հոդված Հայաստանի Հանրապետության սահմանադրական կարգը բռնության փոփոխելու ուղղված հրապարակային կոչի է։ Սա այն բանիմացնել, որ կոնկրետ ես գործածացի, որովհետեւ սահմանադրության ամրագրված է ոչ թե նորմեր խախտել, այլ նորմերը պաշտպանել։ Պետական իշխանությունը բռնությամբ զավթելու, տարածքային ամբողջականությունը խախտելու կամ Հայաստանի Հանրապետության սահմանադրական կարգը բռնությամբ փոփոխելու փաստացի այդ ներկայացրեցի, մենք բռնությամբ փոփոխում ենք, այսինքն այն նորմերը, որ ամրագրված է սահմանադրությամբ եւ պետք է պարտադիր կիրառի ցանկացած քաղաքացու, ինչպես նաև կոլխոզի նախագահ այսօրվա կոչիչած Սերժիկ Նարիմանի կողմից, որևիցե կերպ չի պահպանվել։ Կողքորեն խախտվել է։ Ուստի տվյալ մարմինները նախաքննության մարմին ես նկատում եմ ազգային անվտանգություն հանրապետական ինչպես նաև դատարանություն պարտավոր է, քանի որ օրենսդրության համապատասխան ամրագրված է առիթների ինքների արկայության դեպքում հետաքննության մարմին քրի դատարանած պարտավոր են հարուցել քրեզոր, իսկ 161 ուղղված քրեական օրենսդրքի նախատեսված է այդ հարցը
յուրաքանչյուր դեպքում կայացնել դրա որոշումներից մեկը նա առաջինը քրգործառույցների մասին, երկրորդը քրգործառույցների մասին, երրորդը ըստ ենթակայության ուղարկելու մասին, ըստ առկա տեղեկությունների, որ ես ստացել եմ նաև ձեր կողմից, դատարանի կողմից, նախաքննության մարմինը որևիցե որոշում դες չի տվել, ճիշտ է հարգելի դատարան։ Ուզում եմ հարցնել, տվել եք Ես պարտավոր չեմ ձեր հարցը։ Նա պարտավոր է քրեական դատավարության 3-4 տարի։ Ես պարտավոր չեմ ձեր հարցին պատասխանել։ Մարմին իրականացնող մարմինը պարտավոր է, ոչ թե կատեգորիան է, որ կարող է կամ չի կարող, սա պարտադիր կարգավիճակ է, որի շրջանակների նախաքննության մարմինը պարտավոր է իր գործողությունները, պարտականությունները կատարել։ Տվյալ ժամանակահատվածում որևիցե մարմին իր պարտականությունները չի կատարել։ Սա խոսում է մասին, որ միտումնավոր բերում է վնասարարություն, սա պետական դավաճանություն է, վնասարարություն, այն գործողությունը կամ ամուսնությունը, որ կանում է պետական համակարգերի վերացմանը, հայկայմանը, սա պետության դեմ կատարված հանցագործությունների շարքին է դասում։ Ասենք մյուս ուղղակի։ Քրեական օրենքի 300 հոդված, իշխանությունը գրասնել, իշխանությունը զավթել զորությամբ գործադրելու կամ լրացումը գործադրելու սպառնալիքի միջոցով, ինչպես նաև սահմանադրությամբ չնախատեսված այլ եղանակով հանրապետության նախագահի ազգային ժողովի կառավարության կամ սահմանադրական դատարանի լիազորությունները տիրանալու պատժին հնարավորության 10-15 տարի։ Տվյալ ժամանակահատվածում սահմանադրական դատարանը ևս ինչպես նաև մնացած մարմինները որևիցե մեկը իր պարտականությունները օրենքով սահմանված չի կատարել։ Իսկ նախագահան այսօրվա ռեժիմի ղեկավարը, որ զավթել է իշխանությունը, որը պատասխանատու է անվտանգության և ամբողջականության համար, որևիցե ձայն չի հանում։ Սա նշանակում է, որ ամբողջ համակարգը սկսած գլխավոր դատախազով, ինչպես նաև մնացած մարմիններով, դատավորներով, դատարաններով, փաստացի կատարում են պատվերը, որը Սերժիկ Նարիմանովը ըստ փաստացի տեղեկությունների նա հանդիսանում պետական դավաճան միջազգային հանցագործ, ինչպես նաև թուրքական գործակալ։ Եթե նա տվյալ մարմինների համապատասխան ազգային անվտանգություն դատախազություն, եթե դա չհամապատասխաներ, ապա նրանք որոշում կայացնեին քրգործառույցները մերժելու մասին։ Սակայն որևիցե որոշում չեմ ստացել, որը հիմնավորում է, որ տվյալ իմ ներկայացած մեղադրանքները տվյալ համակարգի անձերի նկատմամբ հաստ են։ Քրեական օրենքի 301 հոդված սահմանադրական կարգը տապալելը սահմանադրության առաջինից 5-րդ հոդվածներով կամ 6-րդ հոդվածի առաջին մասում նախատեսված որևէ նորմի փաստացի վերացնելը, որ արտահայտվում է իրավական համակարգում այդ նորմի գործողության դադարեցման պատժում է 10-ից 15 տարի ժամկետով։ Դրա նորմերը փաստացի, որ ես նշեցի, արդեն սահմանադրության համարագրված դառնից խախտված է, եւ որը ևս հիմք է, որ պետք է տվյալ մարմինները գործառույցեին եւ համապատասխան պատվի սահմանեին 10-ից 15 տարի։ Քրեական օրենքի 304 հոդված այն գործողությունը կամ ամբողջությունը, որը պետությունը ցուցաբերում նպատակով ուղղված արդյունաբերության տրանսպորտի դրամական համակարգի առարկների կամ տնտեսության ակտիվների, ինչպես նաև կազմակերպությունների կամ պետական մարմինների գործունեության հայկայմանը, եթե արտարակը կատարվել է կազմակերպությունների օգտագործելու կամ դրանց բնականոն աշխատանքի կոչեցնելու միջոցով պատժին ազատազրկման 8-ից 15 տարի ժամկետով, որը ես հիմնավորեցի։ Սահմանադրության առաջին հոդված Հայաստանի Հանրապետությունը ինքնիշխան ժողովրդավարական սոցիալական իրավական պետություն է, որը խախտված է։ Սահմանադրության երկրորդ հոդված Հայաստանի Հանրապետությունում իշխանությունը պատկանում է ժողովրդին, բայց դա այն ինչ-որ գործակալներ եկել են նստել են եւ փաստացի եղերում են ոչնչացնում են, ցեղասպանություն են իրականացնում ազգի նկատմամբ, ինչպես նաև պետությունը քայքայել։ Մենք այսօր պետություն չունենք, քանի որ պետության բոլոր համակարգերի վերահսկողությունը, ինչպես նաև ոլորտը տնտեսական գտնվում է տվյալ ներկայացնում ինչ որ մենք տնտեսություն ենք եւ տնտեսության ինչ-ինչ տոկոսային աճ կա կամ նվազում կա, դա կապություն է, դա խաբերություն է, դա խարտակություն է։ Մեր բոլոր տնտեսական համակարգերը սկսած լինելու համակարգից սկսած ջուր, կապ, տրանսպորտ եւ այլ գտնվում է պետական դավաճանների թուրքական գործակալների Ռաուլ Սեյիդովի, Խալիլան Լենդրոսի, Սերժիկ Նարիմանովի եւ նրա խամաճիկների ձեռքին։ Ուստի որևիցե տնտեսության կամ ինչ-որ բանի մասին խոսելը ավելություններ, առավել ևս սա հիմարություն է, որովհետեւ եթե տվյալ համակարգի ներկայացուցիչները լսում են, ես նկատում եմ ազգային անվտանգություն ազգության դատարան եւ որևիցե ձևով դրան չեն արձագանքում,
կամ նույն հանցագործներն հանցայցիներն են տվյալ հանցագործությունների, կամ համերսունակ են, քանի որ չեն տրամաբանում, չեն վերլուծում, չեն ասում։ Ես խոսում եմ բոլոր այն համակարգերի մասին, որը տեսնելով պետական դավաճանություն, հանցագործություն կատարված ազգի պետության դեմ, որևիցե ձևով չեն արտահայտվում։ Ժողովրդի իշխանությունը իրականացնում ազատ ընտրությունների, հանրակրթների, ինչպես նաև սահմանադրությամբ նախատեսված պետական և տեղական ինքնակառավարման մարմինների պաշտոնատար անձանց միջոցով իշխանության դյուրացումը որևէ կազմակերպության կամ հանրի կողմից հանցագործություն է, որը փաստացի այսօրվա վրա զավթված է Հայաստանի Հանրապետության իշխանությունը։ Սահմանադրության երրորդ հոդված մարդը նրա արժանապատվությունը հիմնական իրավունքների և ազատությունները բարձրացնում նախագծել է։ Պետությունն ապահովում մարդու քաղաքացու հիմնական իրավունքները և ազատությունները, պաշտպանությունը միջազգային իրավունքի սկզբունքների և նորմերի համապատասխան, որտեղ է բարձրացնում արգելի դատարան։ Այդ որ իրավունքներն են, այսօրվա վրա մեր ժողովուրդը գնացած սովորյաշիների զիգլավար, որ իր գոյությունը ապահովի։ Իսկ ինչ-որ 10% խամաճիկներ, գործակալներ այսօր վայելում են Հայաստանի ազգի հարստությունում պետության հարստությունները։ Այս ոնց հասկանանք, որն է ժողովրդի իշխանությունը։ Դա հենց նորմերի խախտում չի։ Պետական իշխանության իրականացումը սահմանադրության 5-րդ հոդված։ Պետական իշխանությունը իրականացնում է սահմանադրության և օրենքների համապատասխան օրենքի գործադիր և պետական իշխանությունների բաժանման և հավասարակշռման հիման վրա։ Պետական և տեղական ինքնակառավարման մարմինների պաշտոնատար անձինք իրավասու են կատարել միայն այնպիսի գործողություններ, որոնց համար լիազորված է սահմանադրության կամ օրենքներով։ Նախաքննության մարմինը պարտավոր է իր պարտականությունների չի չկատարել։ Ինչպես նաև դատարանները արգելի դատարան, որոնք ապրագրված են օրենքներով և պարտադիր են իրավունքություն ապահովել նաև տվյալ համակարգերի կողմից, որովհետև պարտականություն կատարված հանգամանք փաստ տեսնում ենք այսօր։ Չկա։ Հանրապետության նախագահ պետության գրում է 45 հոդված, սահմանադրության 49 հոդված։ Հանրապետության նախագահ հետևյալ սահմանադրության պահպանմանը ապահովում է օրենսդիր գործադիր դատական իշխանությունների բնականon գործունեություն, որը բնականաբար որևիցե գործունեություն չի ապահովում, որովհետև հենց ինքը եթե հանցագործը ուսկալոպատ է, նշտի կողմից նշանակված հանցագործները ապահովել այն նորմերը սահմանադրության օրենքներով ամրագրված, որը պարտադիր է իրավունքության համար։ Սահմանադրության 50 հոդված հանրապետության նախագահը գրում է Հայաստանի Հանրապետության քաղաքացիների կողմից 5 տարի անկետով։ Հանրապետության նախագահը կարող է ընտրվել 35 տարի դրացած, վերջին 10 տարի կարող Հայաստանի Հանրապետություն քաղաքացի հանդիսացող մշտապես բնակող ընտրական իրավունք ունեցող յուրաքանչյուր ոք։ Ժամանակահատվածում արգելի դատարան։ Որևիցե այլ կատեգորիա նշված չէ, որ նա պետք է լինի պուլեմյոտ չի, ասենք վերբալյոտ չի, լյոտ չի, կամ ասենք թե պետք է լինի ակադեմիկոս, կամ ասենք թե մեկ այլ կատեգորիայի տերման, կամ ինչպես նաև նա պարտավոր է ինչ-որ X գումարի չափանիշներով մուծել դրամական որոշակի գումար, որի համաձայն տվյալ համարվի դա ընտրագրավ թե այնպես որ տվյալ գործողությունը, որը կատարվել է ընտրական օրենսգրքի խախտմամբ, ինչպես նաև ժողովրդի խաբեության, պարտավորության գումար կողմերում, ինչպես նաև տվյալ հանգամանքում պայմանական քաղաքացիական օրենսգրքի բոլոր այն առարկաները, որոնք հանդիսանում են սեփականության իրավունքով, միայն տվյալ ժամանակահատվածում իրավունք են դնել որպես գրավ։ Սա էլ պետք է կրկնել համապատասխան օրենքով սահմանված կարգով, որի շրջանակներում պարտավորությունն ու պարտականությունը հիմնվել։ Բայց քանի որ մենք գիտենք, նախագահի աթոռը դա չի հանդիսանում որևիցե անձի սեփականությունը, ապա որևիցե անձ տվյալ դեպքում ես ասում եմ համակարգի կողմից թե նախագահական թե, ապա որևիցե մեկ իրավունք չունի տվյալ աթոռը դնել գրավի տակ։ Դա հանցագործություն է, սա նորմերի խախտում է, դա սահմանադրության խախտում է, որի հիման վրա պետք է բոլորներ պատժվեն, որպես հանցագործներ, որովհետև դրա վրա գումար են տալու, փաստացի նախագահի աթոռը դրել են գումարի տակ։ Դրա վրա գումար են տալու, հասկանում եք, սա հանցագործություն է։ Դուք մեր իշխանությունը ես ձեզ հորդորում եմ դատարանում ոչ վայել, ոչ պատշաճ բառեր չարտահայտել եւ լինել կոռեկտ։ Արգելի դատարան, ընդունեցինք, բայց այն գործողությունը ես ցույցում եմ պարզապես այն հանցագործությունը, կատարված հանցագործությունը, որը կատարվել է։ Այսինքն, եթե մենք տեսեք բառի բառը դες համար բնականաբար ընդունել չի, որովհետև սա կոռեկտության շրջանակներում ընդունում ենք որպես ոչ
պատշաճ եւ այլն, բայց ցանկանում հանցագործությունը կատարվել ուրեմն սա նաեւ պետք է քննարկման առարկա դառնա, ճիշտ է, եւ համապատասխան մարմինները նմանատիպ մոտեցմանը, համապատասխան մոտեցում ցուցաբերեին եւ կամ գործառույթային կամ մերժեին ասեին դիտի սա նորմատիվ ակտ է, որի շրջանակներում կարելի է գործ կատարել, բայց ստիպված է, որովհետեւ եթե դա նախագահի աթոռ ինստիտուցիոնալ համակարգ է, որի շրջանակներում որևիցե մեկը նորից է կրկնում, սեփականության իրավունք ունի, ոնց կարող է պատահել վերցնել աթոռը դնել գրավը։ Գրավը զգում է պայմանագրի ուժով, եթե չկա համապատասխան պայմանագրի ուժ կարող է պատահել պայմանագրի չլինելու դեպքում ինչ-որ բան պահանջել որևիցե անեն։ Սա անմեջնությունն է կամ ևս նորից ասում հանցագործում է, քանի որ դրանով ևս վերացնում է սահմանադրությամբ ամրագրված բոլոր նորմերը եւ որի համապատասխան պատճառ է սահմանում։ Անցնենք մյուսին։ Այսինքն սահմանադրությունը ցույց է տալիս առանց որևէ դրականության ազգային ռասայական դավարանից քաղաքական կամ այլ հայացքների սոցիալական ծագումի գույքային կամ այլ դրությունի մասնակցել դրա նախագահի կուսակցությանը որևէ այլ արգել դրա գումար կամ հասկացություններ չի նշված։ Մինչդեռ ըստ դրական օրենսգրքի ԿՀ ղեկավարության ուղղությանի ներկայացմամբ սահմանադրությունն է ստորագրած երկրորդական, ուստի սահմանադրությունը պետք է համապատասխանի ընդրական օրենսգրքի, որը բնականաբար ստացվում է, որ նաև հանդիսացել է ժամանակի վերաքննիչ դատարանի նախագահ։ Ոնց կարող է վերաքննիչ դատարանի նախագահ, որը դատական համակարգի արդարադատություն իրականացնող մարմին է, ու չհասկանա օրենքի դրույթը, ուրեմն նա անմեծություն է եկել։ Ես նկատում եմ Տիգրան Մուրճյանին, որը տվյալ ժամանակահատվածում զբաղեցնում է Օկտաբեր Սիմոնյան դատարանը դες ևս մեկ անգամ նախազգուշացում է վերջի անգամ նախազգուշացում։ Որևէ անձի նկատմամբ կատարվում է վիրավորական արտահայտություն։ Արգելի դատարան, ես չեմ ճանաչում Արգելյանին, ես չեմ անձնական չի որացնում։ Ցանկացած անձի վերաբերյալ չեմ թողել այստեղ կոռեկտության սահմաններից դուրս գալ։ Արգելի դատարան, ես թույլ եք տալիս, որ ես խոսում եմ այն հանցագործության մասին, որ կան համակարգերը կատարել։ Ես խոսում եմ այն հանցագործության մասին, որ կան մարմինը կատարել, ու թույլ եք տալիս դա։ Այսինքն թույլ եք տալիս։ Հասկացա՞մ։ Հաստատ ես օրենքի ընդունողների, արժերի, նախագահի եւ ուղղությանների ոչ թե սահմանադրությունն է բարձրացնում իրավաբանական, այլ դրական օրենսգիրքը։ Այսինքն սրանք վերացնում են սահմանադրությամբ ամրագրված նորմերը եւ քրեական օրենսգրքով արգելված արարքները հանցագործություններ կատարել։ Սահմանադրության 58 յուրաքանչյուր այսինքն սոցիալական, ռասայական, գույքային կամ այլ դրույթների իրական արժանի նախագահի ուղղությանների համար գլխավոր օրենքը կրում է դրական, ներկայացական բնույթ, քանի որ ըստ դրական օրենսգրքի 8-րդ հոդվածի նրանց պահանջների գրավի 8 միլիոն դրամի պահանջը դրված է միտումնավոր, որ ժողովրդից խարդախությամբ դրանք շնորհեն եւ վերացնեն այլասերելով ամրագրված սահմանադրությունը, քաղաքօրենսգիրքը, ինչպես նաեւ մարդու իրավունքների եվրոպական կոնվենցիայի միջազգային բոլոր նորմերի հիմունքները, որը հնարավորություն է ստեղծում էաօլիգարխի համակարգի ներկայացուցիչներին վերարտադրվելու, ուստի նրանք իրենց իսկ ընդունած օրենքներով ոչ թե պետք է պաշտպանեն ժողովրդի շահերը, այլ էաօլիգարխիկ ռեժիմ, որը բռնազավթել է իշխանությունը 1991 թվականին։ Առաջին երկու ըստ սահմանադրության հոդված 52 Հանրապետության նախագահի տեխնացուներից մեկի համար անհապաղ գործողությունների առաջանալու դեպքում հանրապետության նախագահի ընտրությունը հետաձգում է երկշաբթի ժամկետով անհապաղ ճանաչված գործողությունների չվերանայելու դեպքում նշանակում է նոր ընտրություն, իսկ քվեարկության անցկացումը նշված երկշաբթի ժամկետով երկշաբթի ժամկետը լրանալու 40-րդ օրը։ Փաստացի ինձ համար անօրինական խոչընդոտները ստեղծվել 8 միլիոն դրամի չափանիշ է։ Հոդված 226 քաղաքացիական դեպքերն են, գրավի հասկացությունը ավելի մանրամասնի ներկայացնում։ Գրավի իրավունք, այսուհետ գրավը։ Գրավատուի գույքի նկատմամբ գրավարուի գույքային իրավունքն է, որը միաժամանակ միջոց է գրավարուի հանդեպ պարտապանի ունեցած դրամական կամ այլ պարտավորության կատարման ապահովման համար։ Գրավը լրացուցիչ աքսեսուար պարտավորություն է գրավարուի պարտատիրոջ հանդեպ գրավատուի պարտապանի հիմնական պարտավորության կատարման ապահովման համար։ Գրավով ապահովված պարտավորությունը պարտատերը գրավարու պարտապանի կողմից այդ պարտավորությունը չկատարելու դեպքում գույքի տիրոջ
մյուս պարտատերերի հանդեպ վերաբերված դուքի արժեքի բավարարում ստանալու նախապատվության իրավունք։ Գրավի պայմանագրի ծագող իրավունքը լիազորված մարդի կողմից վարվող գրավի վերացման պայմանագրում առավել վաղ վերացման գրավարում մյուս գրավի պայմանագրերի ծագող ետ իրավունքներն առավել ուշ գրանցած կամ չգրանցված գրավարողների հանդեպ վերաբերված դուքի արժեքի բավարարում ստանալու նախապատվության իրավունքների։ Գրավարող իրավունք ունի սույն հոդվածի 3-րդ կետի սահմանված կարգով բավարարում ստանալ գրավված դույքի կորստի կամ վնասվածքների ապահովման ազդեցության համար։ Անկախ այն բանի, թե այն ում օգնի ապահովագրված, եթե նման կորուստը կամ վնասվածքը չեն ցակել այնպիսի պատճառներից, որոնց համար պատասխանատու է գրավարը։ Սույն պարագրաֆում պարունակվող գրավի մասին ընդհանուր կանոնները կիրառվում են հիպոթեքի նկատմամբ։ Եթե այդ կանոնները չսահմանված սույն գլխի հիպոթեքին վերաբերող պարագրաֆում 227 հոդվածում փոփոխության նշված է։ Գրավը ծագում է 227 հոդված, գրավի ծագման հիմքերը։ Գրավը ծագում է պայմանագրի ուժով, որից է պայմանագիր դրա ժամանակահատվածում նկատվում նախագահականությունները, որից մեկի կողմից ներկայացված երևել։ Բնականաբար ոչ։ Եթե որևէ պայմանագիր չկա, ապա ոնց է գրավի հասկացությունը դա գործել։ Բնականաբար գոյություն չունի, դա պարզապես խարդախություն է, խաբեություն է, սահմանադրությամբ հանրագրված նորմերի վերացում է։ Գրավը ծագում է նաև օրենքի հիման վրա դրան նշված հանգամանքների երևան գալով։ Օրենքում պետք է նախատեսվի այն գույքը, որը համարվում է պարտավորության կատարման ապահովման համար վերաբերված։ Իսկ դրա գույքը ինչ նախագահի արձակուրդ գույք է, եւ որպես ինչ է հանդիսանում։ Դրա հանգամանքը ոնց է կիրառվում, ինստիտուցիոնալ համակարգը ոնց է դրվում գրավի առարկա։ Ինչ հիմքերով։ Ես նշել եմ բոլոր հիմքերը ամրագրված թե քրեական, թե քաղաքական, թե սահմանադրության։ Ինչպես է Հայաստանի Հանրապետության նախագահի աթոռը գրավել, որի սեփականության իրավունքը որևէ մեկը չունի։ Դա պետությանն է։ 228 գույքի գրավատու կարող է ներկայացնել դրա սեփականատերը, օրենքը նշում։ Գրավատու կարող է լինել ինչպես պարտական, այնպես էլ երրորդ անձը։ Իրավունքի գրավատու կարող է լինել այն անձը, ում պատկանում է գրավդրվող իրավունքը։ 229 գրավարող այն անձն է, ով օրենքով կամ պայմանագրով սահմանված հիմքերով գրավատուի գույքի նկատմամբ ունի գույքային իրավունք, գրավի իրավունք, ապահովում է իր հանդեպ պարտապանի գրամական կամ այլ պարտավորության կատարման։ Հոդված 230 գրավի առարկա կարող է լինել ցանկացած գույք, այդ թվում գույքային իրավունք, պահանջ, բացառությամբ շրջանառությունից հանված գույքի պարտադիրոջ անձի հետ անխզելիորեն կապված պահանջների ներառյալ ալիմենտի կյանքին կամ առողջությանը պատճառված վնասի հարուցման պահանջների պետական գանդապետական անվանական այլ արտադրանքների, որոնց թողարկման պայմաններում կնախատեսվի, որ այդ պահանջները գրավադրման ենթակա չեն, եւ այն իրավունքները, որոնց զիջել այդի արգելված է օրենքով։ Որևէ կողմից ներկայացված եղել է, որ տվյալ աթոռը, որը նախատեսված է գրավի համար, որևէ համակարգի կողմից կամ պետական համակարգի կողմից, որևէ ողջունելով արգելված է կամ իրավունքով օրենքով սահմանված է։ Արա այդպես կա։ Կարծում եմ, որ եթե լիներ, ապա դրա նախաքննության մանրուքները պարտավոր է ներկայացնել եւ միաժամանակ գործի առաջանում։ Թավարից գրքի 226 հոդված գրավի իրավունքի հասկացությունը։ Գրավի իրավունք գրավատուի գույքի նկատմամբ գրավատուի գույքային իրավունքն է, որը միաժամանակ միջոց է գրավատուի հանդեպ պարտապանում ունեցած դրամական կամ այլ պարտավորության կատարման ապահովման համար։ Հոդված 227 գրավի ծագման հիմքերը։ Գրավը ծագում է պայմանագրի ուժով, որը բնականաբար գոյություն ունի։ Իմաստը սահմանադրության 52 հոդված։ Սինտեզիս 234 հոդվածի բանը գրավի պայմանագիրը եւ դրա ձևը։ Գրավի պայմանագիրը պետք է կրկնվի գրավով։ Տես երկրորդ, տես երրորդ կետը 4-րդ հոդվածում նախատեսված է։ Սույն հոդվածի կանոնները չպահպանելը հանգեցնում է գրավի պայմանագրի անվավերությանը։ Նման պայմանագիրը առողջի
35 հոդված, գրավի իրավունքի ծագումը, գրավի իրավունքը ծագումը գրավի պայմանագրի կրկելու պահին, իսկ այն դեպքերում, երբ գրավի իրավունքը ենթակա է գրանցման, ապա այն գրանցելու պահին, եթե որևիցե մի համակարգ, ինչպես նաև ուղղության հետ կներկայացնեն թեկուզ մի պայմանագիր, կրթված նմանատիպ անձերի կամ պետության որևէ այլ համակարգի հետ, եւ դրան պաշտոնապես քննարկել պաշտոնական փաստաթղթերով, ապա նշված գրավի գումարը ես պարտավոր եմ լրացուցիչ երկու անգամ ամբողջով հարուցել, որը բնականաբար գոյություն չունի։ Սահմանադրության 52 հոդված հանրապետության նախագահի տեխնացուներից մեկի համար անհարթարելի ոչնչությունների առաջանալու դեպքում հանրապետության նախագահի ինքնությունը հետաձգում է երկշաբաթյա ժամկետով։ Անհարթարելի ճանաչված ոչնչությունների չվերանալու դեպքում նշանակում է նորաձգություն, իսկ վերջության անցկացում է նշված երկշաբաթյա ժամկետը դրանալու օրվանից 43 օրը, բոլոր համակարգերը ցանկացած գործողություն, որը հակասում է օրենքի սահմանադրությանը, դա անօրինական է, ապօրինի հանցագործություն, որի կիրառելիությունը օրենքից դուրս գործողություն է չունի եւ չի կարող ունենալ իրավական օրինական հետեւություն, այսինքն վերջնական իրավական արդյունք, որը ոչ ներպետական համակարգերը, ոչ էլ միջազգային կազմակերպությունները, երրորդ պետությունները, նրանց ղեկավարները իրավունք չունեն եւ չեն կարող համարել իրավական օրինական։ Եթե նշված գործողությունները հակասում են նշված ժամանակահատվածի ամրագրված այսինքն գլխավոր օրենքի սահմանադրության միջազգային նորմերին, միայն մի դեպքում համապատասխան մարմինները նրանց ղեկավարները կարող են համարել անօրինական օրինական, եթե կամ անմերսունալի կամ շահագրգռված անձի, այսինքն ունեն նյութական շահ, այսինքն հանդիսանում են այլ պետությունների գործակալական ցանցերի գործակալներ։ Ժողովրդավարություն պետությունների մեջ կառույցները, երրորդ պետությունները, նրանց ղեկավարները կարդալով եւ ծանոթ լինելով հայ ժողովրդի սոցիալական ինչպես նաեւ գործող օրենքներին, ինչպես են հանդուրժում այս ամենը։ Քանի որ սահմանադրության նշված յուրաքանչյուր, այսինքն նաեւ սոցիալական ծանր վիճակում գտնվող ցանկացած քաղաքացի իրավունք ունի մասնակցել նախագահական ընտրություններին։ Մուկուչյանը սահմանադրության առաջինից 5-րդ եւ 6-րդ հոդվածով առաջին մասով նաեւ 50-րդ հոդվածով ամրագրված նորմերը փաստացի վերացնում են իր հրապարակական կոչերով, որ այն պետություններում դրա հասկացությունը գործում է հստակ։ Նշեմ, որ սահմանադրության առաջին հոդվածը ինքնիշխանություն քաղաքական սոցիալական իրավական պետությունը, երկրորդ հոդվածը իշխանությունը պատկանում է ժողովրդին, այլ ոչ թե որոշակի անձանց։ 6-րդ հոդված սահմանադրությունն ունի բարձրագույն իրավաբանական ուժ եւ նրա նորմերը գործում են անմիջականորեն։ Օրենքները պետք է համապատասխանեն սահմանադրության, այսինքն ըստ Մուկուչյանի հրաշքնադասում են այլ պետությունների, դարձնելով Հայաստանի Հանրապետությունը Հայաստանի այլ պետությունների տարածաշրջան կորպուս, վերացնելով հրապետության պետականությունը։ Ըստ Մուկուչյանի մենք պետք է առաջնորդենք եւ կիրառենք այլ պետությունների օրենքները, ստորադասելով վերացնելով սահմանադրությունները, դրա նորմերը։ Այդ դեպքում եւ սահմանադրությունների բարձրագույն ակցент եւ դրա նորմերը գործում են անմիջականորեն։ Իսկ փաստացի արկա բոլոր համակարգերը, դրանով լավտել իշխանությունը, փաստացի վերացնում են սահմանադրությունը եւ օրենքներով ամրագրված բոլոր նորմեր օրենքները։ Խոսում է իրավահավասարության մասին, որտեղ նախագահն իր հաջողությունները վայր չի դնում, մասնակցում են ընտրություններին, օգտագործելով իր ամբողջ համակարգի գծառները, ֆինանսները, ազդեցությունը, լրատվական համակարգերի, կառավարչական ապարատը, որտեղ հավասարության կոչեցյալը չի գործում, միջազգային կոչեցյալներն արդար հավասարական ընտրություններից են խոսում։ Նույն համակարգերն են գործակալները ժողովրդին ձեռն են ոչխարել փաստացի հիմարացում են։ Եթե տվյալ համակարգի ամրագրված օրենքները մենք որպես պետություն եթե հանդես ենք գալիս եւ ներկայացնում ենք պետություն այլ պետությունների մոդել մենք համագործակցել ենք ՄԱԿ-ի անդամ պետություն ենք 1994 թվականին, ապա նաեւ պարտավոր ենք կիրառել են միջազգային նորմերը, որոնք ամրագրված են ՄԱԿ-ի կանոնադրությամբ։ Ուստի այստեղ ստացվում է, որ միջազգային այլ պետությունները եւ նաեւ կազմակերպությունները կարծալով հասկանալով այդ միջազգային նորմերի, ինչպես նաեւ նրանց պահանջների կիրառելիությունը ապահովելու պահանջները, որովհետեւ չեն արձագանքել սրան։ Սա խոսքը ինչի մասին։ Որովհետեւ մարմինները կամ իրոք նաեւ ամենասունակին, այսինքն չեն գիտակցում օրենքի դրույթները, այսինքն իրականում չեն հասկանում թե դրա պահանջները որն են եւ տվյալ պահանջների կիրառելիությունը ինչ կարգով արտահայտություններ է կատարել։ Իմ կարծիքով սա ոչ նորմալ երևույթ է։ Կամ այստեղ գալիս է մի այլ հանգամանք, որի շրջանակներում փաստացի այստեղ գործում է հանցավոր մի բանդա, որի շրջանակներում իրականում
Ընդհանուր է պետությունը քանդելու, քայքայելու, ինչպես նաև ժողովրդավարություն կոչեցյալը, քանի որ այսօրվա վրա իրականում ոչ թե ժողովրդին է իշխանությունը, այլ մի 10% մի համակարգների, որոնց զավակներ են իշխանությունը, որոնք փաստացի բռնարարքներով, իրենց հանցավոր գործողություններով քայքայում են վերացնում են պետությունը, ազգը, տնտեսությունը, ինչպես նաև համակարգերը։ Սահմանադրության 111 Սահմանադրությունը ընդունում է կամ դրանում փոփոխություններ կատարում են հանրակրթի միջոցով, հանրապետության նախագահի կամ ազգային ժողովի նախաձեռնությամբ։ Սահմանադրությունը 112 օրենքները հանրակրթային են դրվում ազգային ժողովի կամ կառավարության առաջարկով, Սահմանադրության 112 սահմանված կարգով։ 113 հանրակրթի դրված հանրակրթի համարումն ծնված երկու կարգեր ելևէց։ 114 Սահմանադրության առաջին, երկրորդ եւ 114 հոդվածները փոփոխման ենթակա չեն։ Այսինքն այն հոդվածները, որ այսօրվա առաջ երկրորդ հոդվածներով նախատեսված են, վերացնելով բոլոր հաստատությունների նորմերը եւ դրանց վերաբերյալ որևիցե համակարգ, ես նկատում եմ ազգային անվտանգություն, դատաստանություն եւ այլն, որևիցե գործողություն իրականում չկատարել։ Պատժի ենթարկելու այն անձանց, որոնք դրա սահմանադրությամբ ամրագրված օրենքների նորմերը վերացնում են։ Փաստացի Լուկուչյան հրապարակային կոչերով վերացրեց սահմանադրության ամրագրված նորմերը, ինչպես նաև քրեական օրենսգրքով ամրագրված 295, 300, 301, 301, 301.1, 304, 305, 309, 143, 149, 223, 226, 322, 334, 335, 393 հոդվածները կատարում են պետական դավաճանության պաշտոնական դիրքի չարաշահելով։ Իսկ ով է հովանավորում այն բոլոր սահմանադրության 49 հոդվածով նախական է։ Պետության գլուխը նախական է հետևում սահմանադրության պահպանման, ապահովում օրենսդիր գործադիր եւ դատական իշխանությունների բնականon գործունեությունը։ Նախական է Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության եւ անվտանգության երաշխավորում։ Նաեւ 55 հոդվածով նշանակում է պաշտոններ, վերացնում համակարգերի գործունեությունը։ Սահմանադրության 57 հոդված հանրապետության նախագահը կարող է պաշտոնակարգել պետական դավաճանության կամ այլ ծանր հանցագործության համար, որը առկա է ներկայացրեցի։ Կատարված է պետական դավաճանություն, որի հիման վրա ոչ միայն նախագահն, այլ բոլոր համակարգերը դրա համար պատասխանատու են։ Եվ տվել համակարգում նշված հանգամանքները ներկայացված նույնիսկ ասում նախագահության մարմին, որովհետեւ գործողություն դրա մարմինների կողմից չի կատարվել։ Հաստատ իդրական օրենսգիրքը եւ գումարը 8 միլիոնի դրամ գումար պահանջը վերացնում է սահմանադրությամբ ամրագրված նշեցի նորմերը, ինչպես նաեւ քրեական օրենսգրքով քրեադատավարական, քաղաքացիական օրենսգրքով ամրագրված բոլոր պահանջների հասկացությունը։ Ուստի նաեւ պահանջել է, որ տվյալ համակարգի ռեժիմի նախագահ Սարգսյանի նախկին նախագահներ Ռաուստեյնով Քոչարյան, Խալիլյան Պետրոսյան, Հերքիչական Օքաբեր Սիմոնյան, ես բոլոր անգամ ձեզ ասում անվանակով հայտարարություններ չանեմ դատարանում, ուստի դատարանը արդեն ձեր վարքագծը գնալու է որպես Ես կարծում եմ հարգելի դատարան, ես ուրիշ բան չեմ կարծում։ Նշված է հիման վրա դատարանը որոշեց։ Օքաբեր Սիմոնյանի դատավարական իրավունքներից անբարոյական օգտվելու, դատավարական պարտականությունները կոչվածը չկատարելու, դատարանի օրինական կարգադրությունները չկատարելու համար հեռացնել դատականիստերի Այսինքն կեն որ դուք պարտավորությունները ստանձնել եք կատարում չեք կատարում։ Օքաբերին միայն Օքաբերին հեռացնել դատականիստերի կատարել դատարանի որոշման պահանջները կարգադրել։ Դուրս եկեք պարոն Սիմոնյան։ Հաստատի չեք ուզում։ Ասում դատարանը ճշում գործալես է Ոչ միայն ուզի վրա եք ճշում, նաև հանցագործներն եք պարտավորում։ Դուրս եկեք պարոն Սիմոնյան։ Ամեն մի հանցագործություն
Կոմունիկ իրավունք։ Դուք մի միջամտեք, թե չէ դուք ընտրեք։ Ժամանակը գա բոլորս պատասխանատվություն Դատարանը շարունակում է եւ հանգարության հրապարակի կողմ նստեք կամ դիքսեք